Դեկտեմբեր ամիսը Նոր տարուն ընդառաջ մշտապես ինքնամաքրման եւ խորհելու ամիս է։ Եվ մենք իհարկե մաղթում ենք բոլորին, որ սթրեսներից ձերբազատված մտնեն Նոր տարի, այնուամենայնիվ մենք հասկանում ենք, որ չարիքը շատ է եւ ցավոք սրտի Հայաստանում իշխանության գլխին է չարիքը, ու ըստ այդմ տագնապները ընկալելի են, սակայն որպեսզի մենք այնուամենայնիվ կարողանանք ապավինել, որ Նոր տարում բոլորը շատ ավելի բաց սրտերով կապրեն եւ երջանկությունը իրականում կլինի, առնվազն մենք կարող ենք առաջարկել բոլորին անհատական խորհրդատվություն էներգետիկ խախտումների, մոլորությունների, տագնապների եւ այլնի համար, բայց նաեւ մենք առաջարկում ենք բոլորին մոգական առողջարար միջոց Սրոլոմարպո, տիբեթյան ռեդիոլը, որը օգնում է հաղթահարել տարբեր սթրեսներ, տարբեր տագնապներ, բայց նաև բարձրացնում է իմունիտետը։